Ամեն տարի դուք օգտվում եք անտառից։ Հա։ Թույլ տան անտառը ատում լինի։ Հիմա ժամանակակում են դրել անտառը։ Հա, մեր անտառն ենք փրկելու անտառը ատումով, համ էլ մեր երեխեքին ենք տակածնելու։ Մենք վնաս չենք տալի անտառին։ Մեզանից շատ էլ չմտածի ոչ մեկ այս անտառի մասին։ Այս անտառը մերն է։ Ուղղակի թույլ տան մենք անտառը ատում անենք։ Չոր փետն ենք։ Հավաքում դերում ենք։ Ծառը նազմա ծառը, եթե չոր, չորա։ Իրան կայնած իրան չունես կդրի։ Ման մասին է, այլ։ Բայց ի՞նչ կդրի։ Սանիտարական հատում նշանակեն, ինչ որ այդ է նշանակեն, որ համ ժողովուրդն համ անտառը փրկվի, թե զուտ չի գնում, որ անտառը վերածվի կամ բնություն վերածվի։ Ստեղ ունենք բոլորը չի։ Ինքը կանչում է մի 5 հոգու հարցը, բոլորինը չի։ Բոլորին պետք է ինքը հարց պատասխան տա։ Այդ 5 հոգուն ինքը պատասխան չունի, դրա համար չի գալի։